Ձերբակալվել է Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Արեգ Նազմանուկյանը, նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Տեղի ունեցել Փաշինյան-Խաչատուրյան հանդիպում, վարչապետը նշել է, որ այս ընտրություններն ի հայտ բերեցին նոր մարտահրավերներ, ընտրակաշառքների լայնածավալ բաժանումը, իսկ Ծառուկյանի ձերբակալման տեսանյութի առնչությամբ ուսումնասիրություն է սկսել, իր հերթին Ծառուկյանը ուղերձ է հղել, մեզ անհրաժեշտ է ներքին հանրային համերաշխություն։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ իրենք ակնկալում են Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները կհեռացվեն Հայաստանի սահմանադրությունից։ Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Սիրանուշ Պապյանն եմ, այսօր հուլիսի 9-ը 5 շաբթի։ Ուղիղ եթերում քննարկում ենք անցնող ժամերի կարևորագույն իրադարձությունները։ Ձերբակալվել է Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Արեգ Նազմանուկյանը, քննչական կոմիտեից հայտնում են, որ քրեական վարույթի շրջանակում Արեգ Նազմանուկյանի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, քրեական օրենսգրքի 427-րդ հոդվածի առաջին մասով պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակել է։ Նա ձերբակալվել է դատարան ներկայացնելու համար։ Հիշեցնենք, որ դեռ հունիսի 12-ի վաղ առավոտյան քննչական կոմիտեի ներկայացուցիչները ժամանել էին Մանուկյանի բնակարան, խուզարկության այդ ժամանակ քննչական կոմիտեից հայտնել էին, որ քրեական վարույթի շրջանակներում քննչական գործողություններ են իրականացնում, վարույթը կապված է լրտեսության, պետական դավաճանության հայտնի վարույթի հետ։ Իրեն պետական դավաճանության այս վարույթով կալանավորված է Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակի երկրորդ համար Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանը։ Քննչական կոմիտեում ազգային անվտանգության ծառայությունից ստացված հաղորդման համաձայն քաղաքացի Անդրանիկ Թևանյանը հանդիսանալով 21 թվականին կայացած խորհրդարանական ընտրություններում Հայաստան կուսակցությունների դաշինքին աջակցող քաղաքական գործիչ եւ նույն դաշինքի համապետական ընտրական ցուցակում ընդգրկված ազգային ժողովի պատգամավոր 24 թվականի ընթացքում հավաքագրվելով օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից Ռուսիա Կովկաս աշխարհաքաղաքական կենտրոնում տնօրեն հանդիսացող օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցչի հանձնարարությամբ նույն ժամանակահատվածում կատարել է լրտեսություն, ինչպես նաև ապօրինի կերպով հավաքել ու առանձնապես խոշոր չափերի 622,000 ԱՄՆ դոլար գումարի դիմաց վերջինիս է փոխանցել պետական գաղտնիք պարունակող 24 թվականի ապրիլին ազգային ժողովի փակ գաղտնի նիստում կայացած լսումների ընթացքի ու արդյունքների վերաբերյալ ռուսերեն թարգմանված տեղեկություններ, այդ կերպ կատարելով պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անձեռնխելիության եւ արտաքին անվտանգության։ Հիշեցնենք, մայիսի 20-ին Վանաձորում մեծ հանրահավաքի ժամանակ իր ելույթում վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել էր, որ ազգային անվտանգության ծառայության սահմանված կարգով հանցագործության մասին հաղորդում է ուղարկելու քննչական կոմիտե Անդրանիկ Թևանյանի դեմ հայրենիքի դավաճանության հոդվածով։ Տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նախագահ Վահագն Խաչատուրյանի հանդիպումը Նախագահականում։ Խաչատուրյանը շնորհակալություն է հայտնել Հայաստանի Հանրապետությունում հերթական համապետական մակարդակով ժողովրդավարական ընտրությունների անցկացման առիթով 26 թվականի ընտրությունները Հայաստանի Հանրապետության քաղաքական զարգացման նոր հանգրվան են, նշել է Խաչատուրյանը։ Իր հերթին Նիկոլ Փաշինյանն էլ ասել է, որ միանշանակ է քաղաքացիները պաշտպանում են խաղաղության օրակարգը եւ հաստատված խաղաղությունն էական դեր է ունեցել քաղաքացիների քվեարկության հարցում։ Իհարկե, ընտրությունների արդյունքում մենք առերեսվել ենք նաև մի շարք խնդիրների, որոնց վերաբերյալ քաղաքացիների շրջանում նյարդ ու քննադատություն կա կառավարության հասցեին, պետության հասցեին, անձամ հասցեին, ասել է Փաշինյանը։ Այդ խնդիրները առաջին հերթին վերաբերվում են արդարության եւ արդարադատության ոլորտին, ինչքան էլ մի քիչ անհարմար է ինձ համար դա ասել, որովհետեւ հասկանում եմ, որ հաջորդիվ ձևակերպվում է հետեւյալ հարցը, թե 8 տարվա մեջ ինչու այդ խնդիրները լուծված չեն։ Այստեղ ես իհարկե ունեմ նաև բացատրություններ եւ պարզաբանել եմ, այդ թվում այն սահմանադրական անձեռնմխելիությունների պատճառով, որ դատական որոշ հատվածներում մենք ունենք, բայց ընդհանուր առմամբ իհարկե այս ընտրությունները ի հայտ բերեցին նոր մարտահրավերներ, ընտրակաշառքների լայնածավալ բաժանումը ցույց դրեց մեր պետության խոցելիությունները, որոնց շուրջ մենք իհարկե անխուսափելիորեն պետք է մտածենք եւ ընտրությունների ընթացքում ի հայտ եկած թե դրական, թե բացասական երևույթներին մեր արձագանքը հետեւյալն է, մենք պետք է բարեփոխումների գործընթացը շարունակենք եւ ակտիվացնենք
եւ ընդհակառակը առիթից օգտվենք եւ ռեստարտի ենթարկենք մեր բարեփոխումների ամբողջ օրակարգը հակակոռուպցիոն պայքարից սկսած շարունակած ինստիտուցիոնալ բարեփոխումներով եւ տնտեսական բարեփոխումներով եւ իհարկե դրա համար մենք բավարար էներգիա եւ մանդատ ենք ստացել Վարչապետի խոսքով մի բան ակնհայտ է, ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետությունում անշրջելի է։ Իհարկե մտահոգիչ է, որ ժողովրդից իշխանությունը վերցնելու փորձեր են դրսևորվել, բայց նաև կարևոր է, որ այնուամենայնիվ այդ դրսևորումներն ի վիճակի չեն եղել իրենց համար ցանկալի արդյունքների հասնել։ Ընդհակառակը մեծ համար բացահայտել են դաշտը եւ մենք ավելի հասցեական ու արդյունավետ կարող ենք գործել, որպեսզի հետագա ընտրություններում նման օրինակ երևույթները բացառվեն։ Իհարկե խնդիր է նաև ընտրական համակարգի հետագա լավարկումը, կուսակցությունների, լրատվամիջոցների կազմակերպությունների ֆինանսավորման տափանցիկության ապահովումը եւ այլն, նշել է նա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ լրատվամիջոցներում տեղ գտած նյութերի վերաբերյալ համապարփակ ուսումնասիրություն կատարելու նպատակով աշխատանքային խումբ է ստեղծվել հետևյալ կազմով Արմենակ Խաչատրյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ, աշխատանքային խմբի ղեկավար, Ավագ Ավանեսյան, Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ, Հայկ Կեսոյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի իրավաբանական վարչության պետ, Սերգեյ Թաշչյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի սոցիալական հարցերի վարչության պետ, Դավիթ Ավագյան պետական վերահսկողության ծառայության սոցիալական ոլորտի վերահսկողության վարչության պետ։ Աշխատանքային խմբին մինչև 26 թվականի հուլիսի 30-ը Հայաստանի Հանրապետության վարչապետին հանձնարարական է տրվել ներկայացնել սույն որոշման առաջին կետում նշված ուսումնասիրության վերջնական արդյունքները։ Ընդունելի գիտություն, որ աշխատանքային խումբը սույն որոշման առաջին կետում նշված ուսումնասիրության կատարման անհրաժեշտության պայմանավորված պետական կառավարման համակարգի մարմիններից կարող է պահանջել ու ստանալ անհրաժեշտ փաստաթղթեր, տեղեկություններ կատարել հարցումներ, ինչպես նաև աշխատանքային խմբի քննարկումներին հրավիրել պետական կառավարման համակարգի մարմինների ներկայացուցիչների, փորձագետների, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարին, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարին, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարին, աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարին, Կոտայքի մարզպետին, ապահովել աշխատանքային խմբի քննարկմանը հրավիրած պաշտոնատար անձանց մասնակցությունը։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ խաղաղության համաձայնագիրը կարող է ստորագրվել միայն այն բանից հետո, երբ իր ձևակերպմամբ Հայաստանի սահմանադրությունից հանվեն Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները։ Այս մասին նա ասել է լրագրողների հետ զրույցում, փոխանցում է ադրբեջանական ԱՊԱ-գործակալությունը։ Խաղաղության համաձայնագրի տեքստն արդեն նախաստորագրված է եւ բաց է հանրության համար։ Ադրբեջանի մոտեցումն այս հարցում սկզբունքային է։ Պետության պաշտոնական դիրքորոշումն արդեն ներկայացրել է նախագահ Իլհամ Ալիևը։ Մեր ակնկալիքն այն է, որ Հայաստանի Սահմանադրությունից հանվեն Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները, դրանից հետո խաղաղության համաձայնագիրը կարող է ստորագրվել, հայտարարել է արտաքին գործերի նախարարը։ Բայրամովը նաև նշել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանագծման աշխատանքները շարունակվում են։ Նրա խոսքով արդեն սահմանազատվել է պետական սահմանի շուրջ 13 կիլոմետր հատված։ Ադրբեջանի արտգործնախարարը պնդել է, որ կողմերի միջև կան որոշակի պայմանավորվածություններ եւ գործընթացը շարունակվելու է հյուսիսից հարավ եւ լուծում կստանան նաև անկլավային գյուղերի հարցերը։ Ադրբեջանի արտգործնախարարը խոսել է նաև TRIP նախագծի մասին, անդրադառնալով Հայաստանի տարածքով անցնող ճանապարհային ու երկաթուղային ենթակառուցվածքներին, կրկին անվանելով այն Զանգեզուրի միջանցք։ Այդ նախագծին աջակցում է Միացյալ Նահանգները, այդ ուղղությամբ բանակցություններն ընթանում են ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջև, միևնույն ժամանակ TRIP-ի մուտքային ու ելքային հատվածները գտնվում են Ադրբեջանի տարածքում։ Այդ պատճառով ամերիկացի գործընկերները մեզ տեղեկացնում են գործընթացի մասին։ Մեզ տրված խոստումների համաձայն գործընթացն առաջ է շարժվում։ Այժմ փաստաթղթերի նախապատրաստման փուլն է, ասել է Բայրամովը։ Եվ այս պահին առաջինի տաղավարում զրուցելու եմ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Պարոն Խուրշուդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Խուրշուդյան, գիտեք, հետընտրական զարգացումները ուրեմն տարբեր դրսևորումներ են ստանում մեր երկրում, թեև խոսվում էր այն մասին, որ փողոցային պայքարը անխուսափելի կլինի ընտրությունների
ընտրություններից հետո, համանդրական դատարանի որոշումից հետո, բայց մենք այլ գործընթացների ենք ականատես 2 ամսով կալանավորվել է Գագիկ Ծառուկյանը, այսօր էլ ձերբակալվել է Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Արեգ Նազմանուկյանը, սա այլ գործով նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել, ընդհանուր առմամբ ինչ է տեղի ունեցել եւ ինչ է տեղի ունենում արդյոք սրանք վարչապետ Նիկոլ Փաշինյանի այսպես հայտարարություններն էին նույն նախընտրական շփուլում եւ նաեւ ամբողջ քարոզարշավի ընթացքում եւ նաեւ ընտրություններից հետո, որ այլևս անխուսափելի է լինելու եւ ուրեմն համապատասխան անձինք նստելու են բանտ ու նստելու են շատ երկար։ Որքանով քաղաքական եւ որքանով իրավական գործընթացների հետ գործ ունենք առհասարակ ձեր գնահատականը տեղի ունեցողներին, այս ուրեմն process-ներին։ Տեսեք, քաղաքական գործընթացները վերաբերում են քաղաքական գործիչներին։ Քաղաքական հետապնդումը կարող է վերաբերել միայն քաղաքական գործչին։ Հիմա տվյալ դեպքում Գագիկ Ծառուկյանը ինչ քաղաքական գործիչ։ Գագիկ Ծառուկյանը եղել է բիզնեսմեն միշտ եւ քաղաքականությունը, պետական համակարգը օգտագործել է իր բիզնեսի համար, ծառայեցրել է իր անձնական գրպանային շահերին։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ նա ոչ միայն դա ծառայեցրել է շահերին, այլ ծառայեցրել է պետության դեմ գործելով, սահմանադրությունը խախտելով, մաս կազմելով Հայաստանի պետական իշխանությունը բռնազավթած խմբավորման, մի քանի անգամ կոալիցիայի մեջ մտնելով այդ խմբավորման հետ, եւ ուղիղ օգտվել է պետական զավթման ուրեմն փաստից 6 միլիոն դոլար սուբսիդիա է ստացել պետությունից ազգային ժողովի որոշմամբ 2007 թվականի ընտրություններից անմիջապես հետո խորհրդարանական ընտրություններից, չգիտես այդ փաստի մասին ոչ մեկ չի խոսում, ինչ որ մի երկու տան մասին են խոսում, մի երկու կենթանու մասին են խոսում, տեսեք 6 միլիոն թոշակառուներից, հաշմանդամներից, հղի կանանցից գողացած փող ինքը յուրացրել է, սուբսիդիա է ստացել ցեմենտի գործարանի համար, շահույթով աշխատող իր ցեմենտի գործարանի համար։ Ու ասենք ինչի է ստացել, որովհետև ընտրությունների ժամանակ, քանի որ ինքը պրոյեկտն է Ռոբերտ Քոչարյանի, Արմեն Գևորգյանի կուրացիայով, ստեղծեցին Բարգավաճ Հայաստանը իր գլխավորությամբ, բայց հո իր գրպանից փողերը չէր ծախսելու։ Ինքը մի քանի միլիոն ծախսեց, չգիտեմ, 1 միլիոն ծախսեց, 2 միլիոն ծախսեց, առավելագույնը 3 միլիոն։ Բնականաբար կրկնակի ավելի քաղաքացիներից քերթեցին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, տվեցին իրան, ասեցին ապրես, դու մեր հանցակիցն ես, քեզ կրկնակի ավել հասնում է այդ գումարը։ Եվ այդքան բանից հետո ասել, որ նա քաղաքական գործիչ եւ քաղաքական հետապնդման է ենթարկվում, կամ հիմա էլ գիտեք թիրախավորել են այն մարդկանց, ում իբր ինքը բարեգործություն է արել, սպորտին բարեգործություն է արել, տեսեք։ Ուրեմն ամբողջ սպորտի համակարգը սպորտսմեններին գերեվարել է։ Եվ մեղադրում են իդեպ թե ինչու են նրանք լռում չեն պաշտպանում հիմա։ Գերեվարել է սպորտսմեններին, գերի էր դարձրել, ծառայեցնում էր իր ընտրական գործընթացներում։ Գյադեք էստին, գյադեք էնդին, շարում էր ու ասում էր դու կգնաս տեղ, ասենց կքվեարկես, դու այսքան մարդ կբերես ինձ քվեարկելու։ Ու այդ մարդկանց հիմա ազատագրել են փաստացի իրավապահ մարմինները, երբ որ այդ հանցագործին իր տեղն են մտցրել, ուշացած արդարադատությամբ, այո, դրանում կարելի է մեղադրել իշխանությունը, որ շատ ուշացած արդարադատություն է, չնայած մի կողմից էլ հասկանում ենք, չէ, որ նենց չի որ չէին ուզում ժամանակին պատժել եւ իրեն եւ Քոչարյան Ռոբերտին նույնիսկ նստացրեցին, չէ, բանտում էր։ Ոնց ազատվեց։ Որտեւ այդ մի քանի հոգին ուղիղ հովանավորչություն ունեին Կրեմլից։ Ով ուղիղ հովանավորչություն չուներ, կամ փախուստի դիմեց, մենք գիտենք, չէ՞, քանի նախկին օլիգարխ փախան Հայաստանից, որտեղ գիտեն, որ քրեական գործեր արդեն հարուցվել է, եւ իրենց կապերը ցավոք սրտի այն ժամանակ Վահացի պետի, Վանեցյաններ, հետո մեկներ, մյուսներ, դատախազներ էլի իրենց նախկին դատախազներ արդեն ազգանուն, չեմ էլի հիշում Սերժի նշանակած, Դավթյանը, մեկին էլ նա փախցրեց։ Եվ այդպես փախան նրանք, ովքեր ուղիղ հովանավորություն չունեին։ Իսկ ով ուներ, վստահ են։ Կոստանյան Գևորգին երևի նաև նկատի ունեիք։ Այո, վստահ են, նրանք էլ վստահ են, որ Ռուսաստան իրենց կպահի, իսկ Քոչարյանին էլ ուրեմն Պուտինը հենց Նիկոլ Փաշինյանին ճնշելով ազատել տվեց, ըստ էության։ Հիմա կներեք, հիմա փոխվել է, այդ եմ ասում, հիմա փոխվեց։ Այս ընտրությունների ժամանակ Ռուսաստան այնպիսի կարմիր գծեր հատեց Հայաստանի ինքնիշխանության դեմ իր քայլերում, որ Հայաստանի իշխանությունները ձեռները ազատվեցին, որովհետև նաև Ռուսաստանը կորցրեց լծակները Հայաստանի վրա ազդելու։ Անխոհեմաբար ինքը վերջի իր լծակը, իսկ դա տնտեսական պատժամիջոցների լծակն է, սկսեց կիրառել
կներեք Եվրոպան էլ ասեց, ինչքան ձեզ կճնշեն ռուսները, այնքան ավել մենք ձեզ կօգնենք եւ փող կտանք եւ շուկաները կբացենք, կգաք ստեղ առևտուր կանեք ձեր։ Վերջ։ Սկզբից Ադրբեջանն էր որպես բուդգործիկ օգտագործում, Ալիևի ռեժիմն էր օգտագործում Պուտինը մեր դեմ, հիմա չի կարող օգտագործել, որտեղ կա տրիփ, որտեղ Տրամպը արդեն այսպես հովանավորել է այս գործընթացը խաղաղության եւ Ալիևը արդեն խելոք է։ Այդպիսի բաներ չի անում սահմանին, որ դրա միջոցով ռուսները ճնշեն, ոնց որ Լավրովի այցից հետո 21 թվականին եկան մտան մեր դիրքի խոշոր ձկներին, հանցագործներին պատժելու չանեն։ Չկա այդպիսի խոչընդոտ այլևս։ Տեսեք, պարոն Խուրշիդյան, ձեզ հակադարձում են, ասում են, ինչ որքան էլ ասում եք ավելի, ուրեմն այս ընտրությունները ըստ էության ավելի մեծ հնարավորություններ են տվել, ուրեմն իշխանությանը հետագա նաև գործողություններ իրականացնելու համար, բայց ես ասում են, տեսեք, որքան էլ նշում են Եվրամիության աջակցությունը, բայց առաջին այցը ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանը կատարեց Ռուսաստանի Դաշնություն, գիտեք նաև, որ այսպես կային կնճռոտ հարցեր, որոնք պիտի բարձրաձայնվեին ու նաև տեսանք այն ընդլայնված կազմը, որով այդ հանդիպումը տեղի էր ունենում, Ռոսել Խոզնաձորի ղեկավարները, նրանք, որոնք մեր ուրեմն սննդամթերքի հետ կապված լրջագույն խնդիրներ էին տեսել եւ ծաղիկների հետ կապված։ Հիմա այսպես տարակուսելի չի, որ առաջին այցը ոչ թե օրինակ Եվրամիություն, այլ Ռուսաստանի Դաշնություն է տեղի ունենում եւ ուրեմն դատելով նույնաբովանդակ հայտարարությունից ի վերջո արդյունք տվել է, այսինքն հնարավոր է, որ մեկ էլ բարձվի, որ Լոլիկում եւ մյուս բանջարեղեններում այլևս խնդիրներ չկան, վտանգավոր էլեմենտներ չկան։ Տեսեք, ուրեմն չգիտես ինչի, այդ փաստից, որ Նիկոլ Փաշինյանը գնացել է Ռուսաստան, Եվրամիությունից ավելի շատ նեղված են մեր որոշ, ասենք, վերլուծաբաններ եւ ընդդիմադիրներ ավելի այսպես ծայրահեղ հակառուսական թևից շատ դեպքերում այդ դաշտում դիրքավորվող, որը որ հանգարց գնում է Սամվել Կարապետյանի դաշինքի մեջ են մտնում։ Դենց սա իրենց քաղաքական անցյալը հակառուսականություն է ծայրից ծայր, ընդ որում շատ ռադիկալ։ Մեկ էլ հանգարց գնում է ռուսական օլիգարխի հետ դաշինքի մեջ են մտնում։ Լավ, հələ այդ մի կողմ։ Բայց կներեք, էլի, եթե եվրոպացիները չեն նեղվում, դուք ինչ եք նեղվում, կամ մարդ կա, գիտեք, քաղաքական գործիչա նախկինա ներկա թե վերլուծաբանա, չգիտես էլ ինչ ասեմ։ Ասում է, ուրեմն այս ամեն ինչը ինչ որ ռուսները մեր դեմ անում են հեչ։ Այն ամեն ինչը ինչ որ Եվրոպան հասկանալով ռուսական ճնշումը Հայաստանի վրա օգնում է, այդ սա հեչ, բայց ասում է, այ տեսակ, որ ասում է Նիկոլը ռուսների մարդն է, տեսակ գնաց Մոսկվա, այդ սավները տանը, բայց խնդիրները եթե Ռուսաստանի հետ է, բայց չգնա այդ խնդիրները քննարկի։ Ասենք ինչ այդ գնալով, այդ այցով, խոսելով ինչ որ երկրի հետ դուք եզրակացություն եք անում, որ նա ռուսների մարդն է, իսկ այն մնացած բոլոր փաստարկները, որ ակնհայտ է, որ Ռուսաստանը ամեն ինչ անում է, որ իրան հանի, որովհետև չի ենթարկվում ինքը նրանց, այդ հետ չի։ Գիտեք, նաև Եվ ինչ արդյունք տվեց ձեր գնահատմամբ այդ այցը, տվել է, չի տվել կամ կտա հաշվի առնելով, որ ամենակարևորը այն է, որ ինքը նաև դրանով ցույց տվեց, որ Ռուսաստանի իշխանությունները իրեն ճանաչում են եւ Հայաստանի իշխանությունները ճանաչում են, ինչքան էլ որ չեն շնորհավորում, բայց ճանաչում են։ Դա կարևոր արձանագրում է նրանց համար, ովքեր որ դեռ այստեղ հույս ունեն ինչ որ հասարակության ինչ որ մի մասին ոտի հանել, ասելով տեսեք, նույնիսկ Ռուսաստանը մեր իշխանություններին չի ճանաչում, ուրեմն այլևս հնարավոր չի լինի Ռուսաստանի հետ հարաբերվել, ուրեմն պետք է ինչ որ բան անել, որ իշխանությունները փոխեն։ Այսինքն չեն շնորհավորում, բայց արձանագրում են, որ ճանաչում են Փաշինյանի իշխանությունը։ Այո, առնվազն դա այդ հարցը լուծվեց, թե այնտեղ կոնկրետ ապրանքների մասով, կոնկրետ ինչ որ հետագայի մասով ինչ է պայմանավորվել, ինչ քննարկումներ ա եղել, այդ արդյունքները կերևան հələ։ Իսկ ինչ է կարծում, ինչ է սպասվում առհասարակ այդ հարաբերություններին, հայ-ռուսական հարաբերություններին, նույնիսկ եթե հիմա որոշակի մեղմացում նկատվի, վարչապետն էլ չէ, կառավարության նիստին ասում էր, մենք պիտի պարզենք ԵԱՏՄ-ն գոյություն ունի, թե գոյություն չունի։ Եթե պարզվում է, որ գոյություն չունի, ինչ է անում Հայաստանի Հանրապետությունը տվյալ դեպքում։ Ուրեմն տեսեք, Ինչ է սպասվում ձեր գնահատմամբ այս հարաբերություններին։ մենք միշտ ասել ենք, որ պետք է ավելի համարձակ քայլեր անել Ռուսաստանի ազդեցություն նվազեցնելու, Ռուսաստանից փոխվելու ուղղությամբ։ Իշխանությունները ասում են, չէ, եթե մենք այդ համարձակ քայլերը անենք, Հայաստանի վրա խնդիրներ կլինի, Ռուսաստան սանկցիաներ կկիրառի։ Ավելի լավ է բալանսավորված քաղաքականություն վարենք։ Հիմա մենք տեսանք, որ մեկը այդ խնդիրները եկան անկախ նրանից, որ իշխանությունները չէին ուզում այդ քայլերը անել Ռուսաստանի դեմ, մեկ է Ռուսաստանը Հայաստանի դեմ այդ քայլերը անելու էր վաղ թե ուշ։
Եվ տեսանք նաև ինչպես Եվրոմիությունը այն ինչ որ մենք ասում ենք որ կաջակցեն մեզ մի անհանգստացեք եւ այո աջակցեցին եւ փողով եւ շուկաները բացելով եւ ամեն ինչով եւ հիմա բացվել է ոչ միայն լուսամուտ դուռ է բացվել իրականում Ռուսաստանից ազատվելու եւ Եվրոմիության հետ ինտեգրվելու շատ ավելի խոր աստիճանի հասնելու եւ դրա միջոցով այո ապահովելու մեր ինքնիշխանությունը եւ դա քանի բաց է առնվազն 2 տարի մեզ տրվել է նաեւ ապրանքների անմաքս առևտուր անելու Եվրոպայի հետ չտեսնված արտոնություն է Հայաստանի համար չտեսնա որևէ երկրին այդպիսի արտոնություն չի տրվել Եվ դա պետք է օգտագործել վերջապես Ռուսաստանից փոխվելու համար։ Այն ինչ որ Ռուսաստանը փորձում էր մեր դեմ որպես պատժամիջոց կիրառել, մեր առավելությունն է դառնում, որտեղ Եվրոպան դրա դիմաց մեր ավելի լավ բաներ է առաջարկում, ավելի մեծ հնարավորություններ է ստեղծում։ Ուրեմն պետք է դա օգտագործել, դա վաղուց էր կարելի անել։ Եթե ավելի քաջ լինեին, ավելի համարձակ լինեին, լսեին հասարակության քաղաքական գործիչներին հատվածին, որոնք ասում են, որ ավելի համարձակ եղեք, որտեվ այդ ուխտը մեկա չոքելու է ձեր դռանը եւ մեր երկրի դռանը։ Պարոն Խուշուջյան, չէ՞ կարծում Ռուսաստանը այս ընտրություններում ստացավ ցանկալի արդյունք թե ոչ, որովհետեւ մի կողմից ասում ենք այս իրավիճակը, այս հանդարտ իրավիճակը այնքան էլ Ռուսաստանի սրտով չէ, նրանք կուզեին հետընտրական ցնցումներ, մյուս տեսակետն էլ այն է, բայց իսկ ինչ էր ուզում Ռուսաստանը, տեսեք խորհրդարանում առնվազն 2 ուժ ըստ էության, եթե այդպես դիտարկենք, ուրեմն այս մեծ հաշվով Ռուսաստանի սրտով է։ Ստացավ ցանկալի արդյունք թե ոչ։ Այնպես չի, որ իրենք դեռ հույս չունեն հետընտրական ինչ որ գործընթացներ ծավալել առնվազն սեպտեմբերից։ Տեսեք, այդ կաթողիկոսի հետ կապված այդ պատահական չի, այդ արտահոսքը, դա հեռախոսազրույցի, այդ ուղերձների, կոմունիկացիայի, որով Իդեպ հետևում էի տեսնել դուք գրառում արել եք դրա հետ կապված, տեսա, որ չեք անդրադարձել։ Ամեն ինչին արդեն չեմ հասցնում, ճիշտն ասած, ու մի տեսակ մոտս հանգստություն է այն տեսակետից, որ արդեն բազմաթիվ մարդիկ կան, որոնք որ այդ նույն բանը անում են, եւ ես շատ գոհ եմ դրանից, որ ինքս կարող եմ ամեն ինչ չի որ անեմ, հա, եւ պետք է չի ամեն ինչի անդրադառնամ, չնայած կանդրադառնամ, հատուկ ձեր խաթրի եմ ասում։ Չէ, իրականում արդեն զգացվում է, որ հասարակության մեջ կա հասարակություն վերլուծական շրջանակներ, արդեն գնալով շատանում են մարդիկ, որոնք որ այդ բեռը, որ մի քանի հոգի էր, ասենք ուրսերին տանում, հիմա արդեն տասնյակներ են եւ շատ լավ է։ Մենք կարող ենք արդեն հանգստանալ։ Վերջապես կարելի արձակուրդ գնալ մի անգամ։ Ռուսաստանը սեպտեմբերին ամեն դեպքում ինչ որ ծրագրեր ունի եւ նաեւ այսպիսի արտահոսքեր հենց նրա միջոցով են։ Ես կարծում եմ իրենց վերջին փորձն է լինելու մի հատ էլ սեպտեմբերին բզբզալ, մինչև սեպտեմբեր ինչ կմնա Ռուսաստանից էլ պարզ չի, տնտեսապես իհարկե հասկանալի չի։ Մենք տեսնում ենք արդեն Ռուսաստանում ինչ ճգնաժամ է վառելիքային էներգետիկ եւ դա իհարկե խորանալու է եւ տնտեսական ճգնաժամը զուգահեռաբար ֆինանսական ճգնաժամը զուգահեռաբար եւ դա էլ մեծ դուռ է, մեծ հնարավորություն է Հայաստանի համար, որ ճնշումները հնարավոր ճնշումներ Ռուսաստանից գնալով ավելի քիչ հավանական են դառնալու, ավելի թույլ են դառնալու եւ ավելի մեծ բեռ է Ռուսաստան դնելու իր այստեղի խամաճիկների ուսերին, որ գնացեք փուռը։ Հիմա այդ խամաճիկներին հերթով ուրեմն դաշտ են բերում իրավական ու իդեպ ես անդրադարձա միայն նրան որ նույն Ծառուկյան գագը քաղաքական գործիչ չի բայց ինչի հատկապես նաև իրեն այսօր քաղաքական ուրեմն իր հայտը ներկայացնելուց հետո այդ ամեն ինչը եղավ որտեղ քաղաքական հայտը օտար երկրի սպասարկելու շրջանակներում էր այսինքն Հայաստանի Հանրապետությունը այսօր ցույց է տալիս այստեղ նաև իշխանությունների հարցը չի գիտեք պետական համակարգը Հայաստանի Հանրապետությունը ցույց է տալիս որ բոլոր նրանք ովքեր կծառայեն օտար երկրներին կլինեն դա ուղիղ շպիոն կլինեն գործակալ կլինեն թե ազդեցության գործակալ կապ չունի եթե դու ծառայում ես օտար երկրի քո տեղը բանտում է վերջացավ Գիտեք, այստեղ այնպեսի ուրեմն տրամադրություն էր, դե Հայաստանը առանձնապես նես պետություն էլ չի, մի հատ ինչ-որ մի հատ գոյացություն է, որի հանդեպ կարելի է դավաճանություն անել, լրտեսություն անել, փողեր աշխատել 100,000-ավոր դոլարներ, եւ դրա համար ոչ մի պատիժ չպետք է լինի։ Շատ էլ որ օրենքում գրած է, այնտեղ Ռուսաստան կա, բան կա, տիրություն կա, մեզ ոչ մեկ չի կպնի։ Եվ այդ ֆոնի վրա ով ինչ ուզել արել է։ Այս ընտրությունները հենց դրա համար ընտրությունների ընթացքում տեսեք ինչքան ընտրակաշառք բաժանել, այդքան էլ ասեցին, բռնելու ենք, օրենքները խստացնում ենք, չի կարելի, դա պետական հանցագործություն է։ Իրականում ամենակարևոր պետական հանցագործությունից է, որովհետև համարական կարգի տապալում է դա նշանակում։ Չէ, մեկի անում են։ Այդ շարքային քաղաքացիներ, ոչ միայն ղեկավարներ, ոչ միայն բարձրաստիճան տարբեր քաղաքական գործիչներ,
Շարքային քաղաքը, հա 10-ը կա, ինչը մի 100,000-ից 200,000-ից կպցնենք, այդ ինչ մի մեծ հանցագործություն է, չեն հասկանում նույնիսկ։ Դա պետության դեմ հանցագործություն է։ Հարյուրներով պետք է գնան նստեն, իրենց ազգականները պետք է գան դատարաններում մխկտան, ասեն մենք չենք իմացել, որ ընտրակաշարք վերցնելը կամ բաժանելը այդպիսի մի հատ լուրջ հանցագործություն է։ Բայց չեն ընդունում, որ ընտրակաշարք վերցրել կամ բաժանվել է առհասարակ։ Այս առումով տեսեք, ընտրությունները վերջացել են, բայց նույն ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեն ամենօրյա ռեժիմով հերթական ձայնագրությունն է հանրայնացնում եւ այս առումով հիշեցնենք նաեւ 3 վարչապետ Խաչատուրյան Փաշինյան այդ հանդիպումը, որտեղ Նիկոլ Փաշինյանը այդ բացերին անդրադարձավ եւ այն մտահոգություններին ընտրակաշարքի հետ կապված։ Պարոն Խուրշուդյան, իսկապես չէին պատկերացնում այս ընտրակաշարքի չափը, ինչ ահռելի է, որքան մարդ է գալու, չէ՞ որ թվերի մակարդակով էր անգամ ասվում, հունվարից էր հետախուզության ծառայությունը հրապարակումներ անում, ինչու օրինակ մինչև ընտրություններ չարեցին դաշտը շատ ավելի մաքուր պահելու համար։ Ի վերջո այսքան կոչեր հնչեցին, բայց ընտրություններից անմիջապես հետո տեսանք արտահերթ նիստում ինչպես շատ կարևոր օրենսդրական փոփոխություններ բերեցին, մեկը քվեարկելու իրավունքի հետ կապված, մյուսը ընտրակաշարքի։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը հանդիպել էր Պուտինի հետ միջև այդ եւ Պուտինի հետ ուղիղ խնդրել էր разрешите пророссийским силам участвовать в политической работе։ Խնդրել էր ասել էր, այն ինչ որ հրապարակային նաև կամերաների առաջ նույնիսկ ասվել է, բնականաբար ես վստահ եմ կամերաներից են կողմ հատուկ այդ խնդրանքը եղել է եւ Փաշինյանի համար դժվար է եղել տենց կտրուկ հարաբերություններ փչացնել, ասելով չէ։ Դրա համար ինքը ասել է լավ կթողնեմ, բայց մեկը պարտվելու են, իսկ պարտվելուց հետո արդեն ինչ կլինի Պուտինը չի ասելու, հիմա էլ ձեր խամաճիկները պարտվեցին, տեսակ որ մեկը այդքան FSB-ով էլ խառնեք, կաշառքել, հայ ժողովուրդը չի ընդունելու օտար ուրեմն պրախադիմիցներին, հա, գաստրոլորներին, ռուսերեն ասած, իրենց բառերով ասած, գան այստեղ իշխանություն զավթեն։ Բայց քիչ սա ինչ է հավաքել։ Դե լավ չի որ, այո, այդ 5 միլիոնը մտահոգիչ է, հա, մտահոգիչ է, մանավանդ դրանց մի ահագին մասը իրոք առանց կաշառքի են գնացել, ես շուտ 5 միլիոնը կաշառք են վերցել։ Այդ ինձ ավելի անհանգստացնում է նաև այդ առանց կաշառքի, որ գնան սեփական երկրի իշխանությունը հանձնեն գաստրոլորներին, ինչ հատը չեն սիրում Նիկոլ Փաշինյանը։ Այդ չեք սիրում գնացեք ուրիշին ընտրեք, այնտեղ ուրիշ ուժեր կային։ Ինչ է նշանակում դու քո անձնական ատելությունը, քո անձնական ինչ որ բաները, էմոցիաները դրա հիման վրա, դրա պատճառով զոհաբերես քո անկախությունը, քո երեխեքի ապագան, եթե ուղեղդ այդքան հավի ուղեղա չես կարողանում համեմատես ու հասկանաս, որ այդ ամեն ինչը քո գլխին է ջարդվելու, քո երեխեքի գլխին է ջարդվելու, դե կներեք, էլ ինչ ասես։ Հետաքրքիր է, պարոն Խուրշուդյան, այն, որ այս գործընթացները տեղի ունենում, մի բան է, մյուս բանը թե ինչու են այսպիսի կադրեր հրապարակվում, օրինակ վստահաբար դուք տեսել եք ԱԱԾ-ի տարածած ուրեմն տեսանյութը, թե ինչպես են Ծառուկյանի տապալում գետնին ու բերման ենթարկում, այսօր լրագրողների հետ զրույցում Նիկոլ Փաշինյանը հայտարարել թե Ծառուկյանին ձերբակալելու կադրերը իհարկե ինքը չի տեսել, բայց օրինակ մեր զրուցակիցներից կային 3, որ ասում էին ԱԱԾ-ն մեկ նպատակ է ունեցել տվյալ դեպքում գոհացնել իշխանությանը այս կադրերը ուրեմն հանրայնացնելով։ Ի վերջո պարզ է, չէ, որ Գագիկ Ծառուկյանը փախուստի չէր դիմում այդ պահին եւ պատրաստ էր գնալու։ Ինչու էր պետք այդպիսի, չգիտեմ, տեսանյութ, շոուի պակաս կար, ձեզ մոտ ինչ տպավորություն է դարձել։ Ցանկացած պետության մեջ, այդ թվում Հայաստանի Հանրապետությունում կա մեկ մարմին, որ իրավունք ունի բռնություն գործադրելու, այդ թվում ցանկացած քաղաքացու հանդեպ, դա պետությունն է։ Եվ եթե որևէ քաղաքացի պետության դեմ գլխավոր հանցագործությունը իրականացրել է, ընտրակաշառքներ է բաժանել, որպեսզի պետական իշխանություն զավթի, հանցագործություն է կատարել պետական գանձարանի հանդեպ 6 միլիոնը ես իմ աչքի առաջ ես դա միշտ այն ժամանակվանից բարձրաձայնում եմ։ Ընդ որում այն ժամանակ հանրապետականներն էլ էին ընդունում, որ այդպիսի բան իրոք եղել է, բայց այն ժամանակ կներեք, պետությունը բռնազավթված էր, դրա համար իրանք ինչ կուզեին մեր գրպանից կվերցնեին, կտային Ծառուկյանին, սրան, նրան։ Այդ ամեն ինչի համար պետք է այդ միֆոլոգացված այդ փուչիկները պայթեն, իսկ դա արդեն վիզուալիզացիա է պահանջում։ Մարդիկ դա պետքա տեսնեն, ոչ թե մենակ լսեն, որ ձերբակալել են ու ինքը ասեն սպիտակ ձիու վրա մտնում է բերդ, այլ պետքա տեսնեն, որ այդ հանցագործները
Համապատասխան վերաբերմունքի են արժանանալու պետության կողմից, որ կա պետություն, այն որ մնացածը արդեն չմտածեն, որ պետություն չկա ու ինչ կասես կարելի անել, որ ազատությունը, ժողովրդավարությունը խառնել են բեսպրեդզելի ու ամենաթողության հետ։ Իդեպ արդարադատությունից դժգոհում էին հենց Ծառուկյանի դուստրերը դատարանի բակում, այս իշխանության օրոք արդարադատություն չկա, բոլորի դռանը չոքելու է սա, եթե լռեն մարդիկ։ Երևի Օսամա Բեն Լադենն էլ ահաբեկիչներից պետքա դժգոհեր ուրեմն։ Պարոն Խուրշիդյան, ուզում եմ անդրադառնանք նաև Բայրամովի հայտարարությանը, ընտրությունից հետո գիտեք, երբ սահմանադրական մեծամասնություն իշխանությանը չհաջողեց ձևավորել, ուրեմն առաջին հարցն այն էր, թե ինչ է լինելու ուրեմն խաղաղության պայմանագրի ճակատագիրը առհասարակ եւ հիմա Բայրամովի ուրեմն տողատակերում կամ հենց շատ պարզ ասում է, որ ակնկալում ենք Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները կհեռացվեն Հայաստանի սահմանադրությունից, Բաքուն ասում է գոհ ենք այդ սահմանազատման սահմանագծման, ուրեմն համատեղ աշխատանքից այդ 13 կիլոմետրից, որ արդեն ուրեմն սահմանազատվել եւ սահմանագծել ենք, բայց ուրեմն խաղաղության պայմանագրի համար դեռ որ ուրեմն սահմանադրության փոփոխությունը ուրեմն որպես նախապայման է Բաքվի կողմից։ Հաշվի առնելով ուրեմն մեր երկրում նաեւ տրամադրությունները որքանով հնարավոր կլինի իսկապես սահմանադրական հանրակրվեի միջոցով ուրեմն հասնել խաղաղության պայմանագրի ստորագրման, այսինքն ինչ նշաձող կամ ինչ հիմնավորում պիտի անի իշխանությունը, որ հասարակությունը իսկապես ուրեմն գնա եւ սահմանադրական հանրակրվեին գոնե մասնակցի, օրինակ տարբերակներից մեկն այն է, որ պիտի փոփոխություն լինի եւ 600,000 ձայնի փոխարեն գուցե 300,000 ձայն փոփոխեն, որ կարողանան ինչ որ կյանքի կոչել, որովհետեւ շատ բարդ է լինելու իրավիճակը։ Եվ եթե չենք անում այս սահմանադրական փոփոխությունը, ուրեմն չենք էլ ունենում խաղաղության պայմանագիր։ Տեսեք, շատ ավելի բարդ չի իրավիճակը։ Պետական իշխանության այն էլ Հայաստանի պես ծանր իրավիճակում հայտնված պատերազմը պարտվելուց հետո ծանր իրավիճակում հայտնված երկրի պետական իշխանության գործն է լինել շատ զուսպ, զգուշ, ուրեմն այդ կոնտրպարտի հետ ուրեմն իր քննարկումներում, բանակցություններում, այդ թվում հրապարակային հաղորդակցության մեջ եւ այլն։ Մեր գործը ասել ճշմարտությունը։ Մենք կաշկանդված չենք որևէ կերպ։ Իսկ ճշմարտությունը նա է, որ Ալիևը ստիպված է ստորագրել խաղաղության, նախաստորագրել խաղաղության պայմանագիրը Տրամպի միջամտության, Միացյալ Նահանգների միջամտության շնորհիվ, որովհետև նա ուներ պարտավորություններ Ռուսաստանի հանդեպ եւ Ռուսաստանի այդ պարտավորությունը Ռուսաստանի հանդեպ այդ պարտավորությունը չկատարելը բերել է իր հարաբերությունների սրման նույն Պուտինի հետ Ալիևի հարաբերությունը։ Դրա համար նա ամեն ինչ անելու է, որ միջև վերջ ձգի այդ խաղաղության պայմանագիր ստորագրելու խնդիրը։ Անդադ ինչ որ պատճառներ գտնի չստորագրելու համար, որտեղ Պուտինը հասկանում է, որ այդ ստորագրումով փակվում է ընդհանրապես Ալիևին որպես բուտգործիկ երբևէ Հայաստանի դեմ օգտագործելու հնարավորությունը։ Ну 100%-ով չենք կարող իհարկե պնդենք, որտեղ այո, որոշ լեգիտիմություն ունեն այն պնդումները, որ ամեն դեպքում փաստաթուղթ է եւ կարող է ինչ որ աշխարհակահական լուրջ իրավիճակ փոխվելուց բաներ փոխվի, բայց այստեղ մի բայց կա։ Այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո այնպիսի անշրջելի գործընթացներ են գնալու, այդ թվում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում, որ դա հետ շրջելը հետագայում շատ ավելի բարդ է լինելու, հա։ Եվ դրա համար Ռուսաստանի համար այդքան կարևոր է, որ Ալիևը այնտեղից բզբզա չստորագրի, իր 5-րդ շարասյունը այստեղից բզբզա եւ ասի, այ մենք թույլ չենք տալու համազգական փոփոխություններ տեսակ, մենք եւ այլն sense, հասկանում եք։ Հասկանալի է, չէ՞, որ Հայաստանի համար բացարձակ այդ կետը, որ հղում էր անում Լղիմի եւ Հայաստանի ԽՍՀՄ-ի վերամիավորման վրա, առ ոչինչ է վաղուց, ընդ որում առ ոչինչ է Արցախի ժողովրդի կամքի արտահայտությամբ 91 թվականի, երբ որ հռչակեց անկախությունը, փաստացի Հայաստանի Հանրապետությունից։ Բաքվի համար։ Այո, Բաքվի համար էլ, այստեղ 5-րդ Շարասյան համար, որ ուզում են ներկայացնեն, որ դա, գիտեք, ինչ ահասարսուր բան կլինի, եթե հանգարց հրաժարվենք այդ կետից։ Ու ժողովրդին ավելի շատ մանիպուլացնում են, որ այ Ալիևի պահանջով մենք ոչ մի բան պետքա չանենք։ Հա, ճիշտ է, օտար երկրի ղեկավարը նրա պահանջով պիտի չանենք։ Բայց եթե դա ամեն դեպքում մեր սահմանադրության փոփոխությունը եւ ասենք թե Ալիև չկար, մենք մեր սահմանությունը փոխելուց այդ կետը պահում ենք, որ ինչ անենք, թթու ենք դրել այդ կետը, երբ որ դա վաղուց չի գործում, 91 թվից չի գործում արցախցիների որոշմամբ։ Իմաստը ո՞րն է պահելու դա։
ռարիտետ է, սուվենիր է, պահում ենք որ ունենանք այնքան որ տունը լինի, էլի։ Այսինքն զուտ այդ տեսակետից երբ որ նայում ես, երբ որ չես, բան չի ալի եւ շեշտադրում, որ ինքն է անդադ ասում, բա փոխեք, որ չփոխի հայ ժողովուրդը, որ ասի մի րոպե, նույնիսկ եթե դա իրոք փոխելի ենթակա է, այնա որ ասում է, հայ դրա դիմաց չեն կա, հատուկ դրա համար չեն կանելու։ Եվ Ալիևը չի հասկանում, որ ինքը իր բզբզալով ավելի է խոչընդոտում այդ փոփոխության կայացմանը։ Պարոն Խուշուջյան, նկատի ունեմ, որ ընդհանրապես սահմանադրական հանրաքվեների նկատմամբ միշտ եղել է տոտալ անվստահություն, մասնակցության ցածր մակարդակ, եւ հենց այս առումով կարա լուրջ դժվարություն ու բարդություն լինի։ Ոչ միայն ուրեմն որ դա Ալիևի պահանջն է ու դա ուրեմն կշահարկվի նաեւ, այսպես ասած, այդ մի հատվածի կողմից ընդդիմադիրների, այլ որ հասարակական պահանջի վերջո կա սահմանադրության փոփոխության։ Ցավոք սրտի մեծ հաշվով չկա, գիտեք, եւ այն որ իշխանությունը հիմա կոշտ քայլերի է գնում վերջապես ուշացած արդարադատություն հաստատելու ուղղությամբ ժամանակին վեթինգ չարեցին, հիմա նոր զարթնել են ասում են դատական համակարգը մաքրված չի, ես չի, այն չի, դուք պետք է մաքրեիք։ Բայց այդ ուշացած արդարադատությունը հավելյալ լեգիտիմություն է հաղորդում այն լայն լիազորություններին, որ ունի այսօր իշխանությունը, որտեղ եթե այդ լիազորությունները նվազեցվեն նոր համանդրությամբ, այդ փոփոխությունները, այդ ռեֆորմները արդարադատության համակարգում, այդ չիստկան հիմա որ արվում է եւ այլն, շատ ավելի դժվար է լինելու անցկացնել։ Ամեն դեպքում պարզ է, որ ցանկալի է հավասարակշռված լինի իշխանությունը, բայց կներեք, մենք միջի հիմա չենք տեսել Սահմանադրական հանձնաժողովի պրոդուկտը։ Ինչ պետք է փոխեն, ինչն են ուզում փոխեն, որ Քանի անգամ էլ այդ հանձնաժողովը գիտեք ձևավորվեց, լուծարվեց, մի անգամ COVID, մի անգամ պատերազմ, անընդհատ ճիշտ է, ամեն դեպքում լավ է, որ սահմանադրություն ընդունվի վերջապես ժողովրդի կամքով, որտեղ միջև այդ բոլոր սահմանադրությունները կեղծված են եղել։ Բայց բովանդակային առումով հասկանանք, օրինակ ես կիսանախագահական սահմանադրության կողմնակից եմ։ Եվ եթե պարլամենտական սահմանադրություն բերեն, ես չեմ գնա քվեարկի դրա օգտին։ Կարծեք թե հենց բերելու են այդպեսին, ամենայնպես մինչև հիմա հայտարարություններից արդարադատության նախարարի հայտարարությունից էլ պարզ է դարձել, որ կառավարման մոդելի խնդիրը մեծ հաշվով չի դրվել։ Իսկ ով է քննարկել հասարակության հետ նաև այդ ամեն ինչը։ Հասկանում եք, այդ էլ նաև որ չի քննարկվել, որ չի հասունացվել ժողովրդի մոտ ընկալումը սահմանադրության կարևորության եւ այդտեղի ինստիտուտների գործադրման կարևորության, սահմանադրությունը գիտեք հսկայական ուժ ունի։ Մի բառի փոփոխությունը սահմանադրության մեջ պետական զարգացման վրա այնպիսի հետևանքներ, այնպիսի արդյունք կամ հետևանք կարող է թողնել, որ շատերը չեն պատկերացնում ուղղակի։ Սահմանադրությունը շատ լուրջ փաստաթուղթ է։ Շատ լուրջ ինստիտուտ է ինքը իրանով, բայց դե մարդիկ, քանի որ էլի եմ ասում, քանի որ դե պետությունը պետություն չէր առանձնապես, օրենքներն էլ օրենքներ չեն, սահմանադրությունը չէր։ Ուրեմն հիմա փոխվի, չփոխվի, այդ ընկալումը չկա հələ։ Պետք է այդ ընկալումը նախ ձևավորել։ Ու նոր գնալ այդ փոփոխությունների։ Շնորհակալ եմ, պարոն Խուրշուջյան։ Սիրով, ես Հիշեցնեմ, առաջինի տաղավարում զրուցում է Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար վերլուծաբան Հովսեփ Խուրշուջյանի հետ, կարճատև դադար է մեր եթերում։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download, հեռուստացույցիդ հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Ջերուսման ամբողջ համակարգը մեկ կաթսայի գնով կաթսան ձեզանից, մնացածը մեզանից։ Ընտրեք Maverick կամ Navien գերխնայող կաթսաներից մեկը, իսկ ծխատարը, մարտկոցները, խողովակները, բոլոր դետալները, առաքումն ու տեղադրումը կստանաք իդեալ համակարգից։ Վճարեք միայն կաթսայի համար եւ ստացեք ամբողջ ջերուսման համակարգը նույն գնով։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ 29 տարի դեպի կատարելություն։
Դեռ չգիտեք, թե ինչպես կարող եք դիտել սիրված սերիալները առաջինը և դիտել այն որակով ու ամենուր։ Ինչպես բաժանորդագրվել Armflix հայկական էքսկլյուզիվ կինոպլատֆորմին։ Հետևեք մի քանի պարզ քայլերի և ստացեք հասանելիություն առաջինը դիտելու Armflix-ի բազմաժանր հայկական կինոարտադրանքը։ Քայլ առաջին, մուտք եք գործում armflix.com։ Քայլ երկրորդ, սեղմում եք բաժանորդագրվել կոճակը։ Քայլ երրորդ, ընտրում եք ձեզ համար ցանկալի բաժանորդագրման տարբերակը։ Քայլ չորրորդ, լրացնում եք քարտի տվյալները և գնում եք առաջ։ Իդեպ Armflix-ը կարող եք դիտել ամենուր և անսահմանափակ, ներբեռնելով նաև հավելվածը հեռախոսի և անմիջապես հեռուստացույցի վրա։ Դրանով իսկ կանեք ամենալավ նվերը ձեր ծնողների և տարեցների համար, որոնք չեն սիրում դիտել սիրված սերիալները համակարգչով, իսկ հեռուստացույցով սեղմելով մեկ կոճակ նրանց հասանելի է դառնում ողջ կոնտենտը։ Երիտասարդները Armflix-ի iOS և Android հավելվածների միջոցով կարող են դիտել դրանք ամենուր։ Իդեպ, մեկ գրանցված բաժանորդագրությամբ կարող եք դիտել բոլոր սարքերով։ Ահա և վերջ, դուք ստացաք հնարավորություն դիտելու հայկական ամենանոր, բազմաժանր և էքսկլյուզիվ ֆիլմերն ու հեռուստասերիալները մեկ հարթակում։ Դե ինչ, բարի դիտում, Armflix, եղիր կոնտենտի թրենդի մեջ։ Ժողովի և սահմանադրական դատարանի որոշումները, քրեական գործերը, կալանքը չեն կարող փոխել իմ մտածողությունը, իմ արժե համակարգը։ Անկախ բոլոր անարդարություններից ես շարունակելու եմ ուժերից ներածին չափով օգտակար լինել իմ երկրին, իմ ժողովրդին։ Facebook-յան էջում գրել է Ծառուկյանը, նա նաև նշել է, որ անկախ բոլոր անարդարություններից շարունակելու է օգտակար լինել ժողովրդին։ Ցավոք, Հայաստանը կանգնած է անխուսափելի մարտահրավերների առաջ, մեզ սպասում են բարդ ու ռիսկային ժամանակներ, դրանց դիմակայելու համար մեզ առաջին հերթին անհրաժեշտ է խոհեմություն, մեզ նաև շատ անհրաժեշտ է, ինչպես ասել եմ ընտրություններից առաջ և ասում եմ հիմա, ներքին հանրային համերաշխություն։ Սա ասում եմ ես, ում հանդեպ կատարվեց ամենամեծ անարդարությունը։ Քրեական գործերը կալանքը չեն փոխելու իմ մտածողությունը, գրել է նա։ Իդեպ, Մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչներն են այցելել կալանավորված Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդին նրա իրավունքների ապահովման վիճակին տեղում ծանոթանալու նպատակով։ ՄԻՊ-ը նաև ուսումնասիրություն է սկսել Ծառուկյանի ձերբակալման տեսանյութի առնչությամբ։ Այցի ընթացքում տեղի է ունեցել առանձնազրույց, վերջինիս հետ ուսումնասիրվել են համապատասխան փաստաթղթերը առողջական վիճակին, պահման պայմաններին ու իրավունքների ապահովմանն առնչվող այլ հարցեր։ Առանձնազրույցի բովանդակությունը խորհրդապահական է և ենթակա չէ հրապարակման, հայտնել է պաշտպանի գրասենյակը։ Գագիկ Ծառուկյանի կալանավորման որոշումից րոպեներ անց քննչական կոմիտեն տեսանյութ տարածեց, որում երևում էր, թե ինչպես են Ազգային անվտանգության ծառայության մոտ 10 աշխատակիցներ գործարարի առանձնատանը ուժի կիրառմամբ քաշում ոտքից ու պառկեցնում գետնին։ Հաջորդ թիվ կադրերում Գագիկ Ծառուկյանն իր դաստակներից փոքր ձեռնաշղթաներով տեղափոխվում է քննչական կոմիտե։ ՄԻՊ-ը հայտնել է, որ պետական մարմիններից ֆիզիկական ուժի ու ձեռնաշղթայի կիրառման անհրաժեշտության, հիմքերի և այլ հանգամանքների առնչությամբ համապատասխան պարզաբանումներ ու անհրաժեշտ այլ տեղեկատվություն ստանալուց հետո կամփոփի ուսումնասիրության արդյունքները։ Ներկայացվել են մտահոգություններ առ այն, որ անձի նկատմամբ կիրառվել է անհամաչափ ֆիզիկական ուժ այն պարագայում, որ ըստ այդ
մտահոգությունների, վերջինս ի սկզբանե չի ցուցաբերել որևէ դիմադրություն, իսկ կիրառված ձեռնաշղթան եղել է անձի դաստակների չափից փոքր, նշում է ՄԻՊ-ը, հավելելով, որ Հայաստանում ֆիզիկական ուժի ու հատուկ միջոցների կիրառման իրավաչափության առումով առկա են համակարգային խնդիրներ։ Ձեռնաշղթայի կամ ֆիզիկական ուժի կիրառման իրավաչափությունը չի կարող պայմանավորված լինել բացառապես անձի ձերբակալված լինելու հանգամանքով, այլ պետք է հիմնված լինի կոնկրետ փաստական հանգամանքների վրա, որոնք կարող են վկայել օրինակ դիմադրության, փախուստի, ինքնավնասման կամ այլ անձանց անվտանգությանը սպառնացող իրական վտանգի մասին։ Եթե անհրաժեշտ է համարվում անձի նկատմամբ ձեռնաշղթա կիրառել, այն ոչ մի դեպքում չպետք է չափազանց ամուր լինի եւ պետք է կիրառվի միայն այնքան ժամանակ, որքան դա խիստ անհրաժեշտ է, հայտարարել է պաշտպանը։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի առանձնատանն ու բիզնեսներում տեղի ունեցած խուզարկություններից հետո կապարակնքվել են Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի շենքը, Արարատ ցեմենտ գործարանը, Երևանի Արարատ կոնյակի, գինու, օղու կոմբինատը, կոմբինատի հարևանությամբ գտնվող ադմինիստրատիվ շենքը, Multi-Stone ընկերությունը, Փարավոն ռեստորանային համալիրը, չեն գործում նաև Ծաղկաձորում գործարարին պատկանող հյուրանոցներն ու գործարանները։ Արարատ ցեմենտի աշխատակիցները այսօր ակցիա են իրականացրել գործարանի տարածքում, նրանք պահանջում են կապարակնիքները հանել, որ կարողանան աշխատել ժողովրդի օրվա հացի Հայաստանի Հանրապետությունում։ 2 ամսով կալանավորվել է Գագիկ Ծառուկյանը եւ ուրեմն մենք տեսել ենք, թե ուրեմն ինչպես էին ազգային անվտանգության ծառայության շուրջ 10 աշխատակիցներ գետնին տապալում նրան, ինչը գիտեք նաև ՄԻՊ-ի ես ներկայացրի քննության առարկա է դարձել։ Անձամբ ձեզ վրա ինչ տպավորություն է թողել, որովհետև Հայաստանի իշխանությունը միշտ հպարտացել, ինչու՞ չէ, բարձրանում էր նրանով, որ մենք այսպես ժողովրդավարական երկիր ենք, ժողովրդավարական չափորոշիչներով են առաջնորդվում եւ այլն, եւ հիմա այս գործողություններին ենք ականատես լինում։ Իհարկե այսօր վարչապետն էլ անդրադարձել է, ասել է, որ ինքը այդ կադրերը ուղղակի չի տեսել, վստահաբար դուք տեսել եք, ինչու համար էին պետք այս կադրերը։ Մեր զրուցակիցներից մեկը ասում էր, որ օրինակ ԱԱԾ-ն ուզում էր իշխանությանը գոհացնել, գոհացած եք, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար, երկու միտք ձեր հարցի մեջ չկարողացա կապել իրար, ինչ կապ ունեն հետընտրական զարգացումները քրեական գործի հետ, հետընտրական զարգացումներից երևի ավելի տրամաբանական կտիններ առանձնացնել սահմանադրական դատարանի որոշումը, ընդդիմության մանդատները վերցնելու որոշումը եւ էլի ազգային ժողովի վերաբերյալ։ Սրանք քաղաքական հետապնդումներ են, նույն Ծառուկյանի հայտարարության մեջ տեսակ նշվում էր, որ ըստ էության իրենք այս ընտրություններում հաղթահարել էին շեմա, բայց հենց իշխանությունը խոչընդոտեց, որ նրանք խորհրդարան չանցնեն եւ այս ամենը ինչ կատարվում է նրա հետ, ըստ էության սուտ է, կեղծիք է եւ այլն։ Այս հայտարարություններն են մեջ բերում։ Հասկանալի է, որ քաղաքական հետապնդումը բանից հետո է, ընտրություններից հետո շատ զվարճել է, հենց հետաքրքիր կլիներ, թե դուք ինչպես կձևակերպեիք հարցը, եթե Գագիկ Ծառուկյանը կալանավորված լիներ այս գործի շրջանակներում, ասենք մայիսի 10-ին, կամ ասենք ապրիլի 26-ին, կամ ասենք մարտի 12-ին։ Դուք վստահաբար հիշում եք մեր նախորդ հենց այդ ընթացքում իրականացրած զրույցները, որտեղ ես շատ հստակ հարցնում էի, այսքան հայտարարություններ կան, այսքան հայտարարություններ է տարածում եւ խոշոր ձկներին հասնելու բացի, ասում էինք այսքան ընտրա կաշառքի մասին հաղորդագրություններ կան, ինչու չեք գնում շատ արագորեն դրական փոփոխությունների։ Եթե հիշում եք, այս հարցը մեր տաղավարում մեկ անգամ չէ, որ բարձրաձայնել եք։ 10 անգամներ հարցրել եք, թե երբ է խոշոր ձկները ձերբակալվում են։ Ամենօրյա ռեժիմով ենք հարցրել, այո, շատ ճիշտ է։ Եվ բնականաբար գուցե այդ կոնտեքստը հնարավոր լիներ այդպիսի մեկնաբանություն տալ, եթե նախընտրական շրջանում քաղաքական մրցակիցների նկատմամբ այդպիսի քրեական գործեր լինեն, բայց իրականում մի կողմից մենք անդադար պահանջում ենք իրավապահ մարմիններին քաղաքականացված որոշ ոնց որ դուք անկախ քաղաքական գործընթացներից ձեր գործը արեք, այնտեղ հանցագործություն կա, գնացեք հանցագործներին բռնեք, մյուս կողմից այս մարդիկ ընտրությունից առաջ են բռնում, ասում եք բանը նախընտրականը, ընտրությունից հետո եք բռնում, ասում եք հետընտրականը, իսկ այս մոգական բանը քաղաքական աշխարհում մի մոգական ամսաթիվ կա, գոնե այս փուլում այդ հունիսի 7-ն է, դրանից առաջ ընկած ամեն ինչ նախընտրական էր, դրանից հետո ընկած ամեն ինչ հետընտրական է։ Մենք անդադ ասում ենք այդ 8 տարիները, եթե հիշում եք, եւ բնավ նախընտրական
Նախնական տարիները չէին այդ 8 տարիներին անդադար ժամանակաշրջանը քաղաքական նկարագրության առումով եղել է նախընտրական կամ հետընտրական։ Այսինքն ուրիշ ժամանակաշրջան չկա, երբ որ հանցագործները զբաղվում են քաղաքական գործունեությամբ, իրենց նկատմամբ ցանկացած քննություն կամ նախընտրական կոնտեքստում մեկնաբանում կամ հետընտրական, բայց վերադառնալով ձեր նշած հոդվածին ընտրակաշարքի, ես կուզենայի մեր հեռուստադիտողներին զերծ պահել շփոթությունից եւ ասել, որ ընտրակաշարքի կապակցությամբ չի կալանավորված Գագիկ Ծառուկյանը, այլ ինչպես կարելի է այսպես շատ երևի լավ նկարագրելու համար այդ իրավիճակը իրանցի քաղաքացիներին գցելու համար, բիզնեսմեններին։ Ինչ է տեղի ունեցել ըստ քննչական կոմիտեի հաղորդագրության, որ ես կարդացնեմ եւ փորձեմ վերցնել, իհարկե այնտեղ գրած չի թե ում հաղորդման հիման վրա է գործը հարուցել, բայց ըստ երևույթին իր բիզնես գործընկերների եւ որպեսզի ավելի կենցաղային լեզվի թարգմանենք, Գագիկ Ծառուկյանը պայմանավորվել է պարսիկ բիզնեսմենների հետ, որ իրար հետ լոգիստիկ ընկերություն ստեղծել, այսինքն ինչ որ ապրանքներ Իրանից Հայաստան, Հայաստանից Իրան եւ միգուցե երրորդ երկրներ տեղափոխեն եւ այդ լոգիստիկ ընկերության համար ինչ որ բաներ հայկական բիզնեսն է ներդրել, ինչ որ բաներ, այս դեպքում մեքենաներ ներդրել են իրանյան գործընկերները, մեքենաները տրամադրել են իրենք։ Եվ երբ այդ մեքենաները հասել են Հայաստան այդ լոգիստիկ կազմակերպության ծառայելու համար, այսպես ասած ֆուրերը, որոնք պետքա ապրանքը տեղափոխեն, Գագիկ Ծառուկյանը վերաձևակերպել է այդ ֆուրերը, որպես ինքնին ներմուծված ապրանք եւ վաճառել է մի ուրիշ կազմակերպության ու գրպանել այդ փողերը։ Եւ երբ դա տեղի է ունեցել հետեւողականորեն, կորել են այդ 52 մեքենա կորել է, էլի, որ պետքա դրվեր բիզնեսի մեջ, ընթացքում կորել է։ Մարդիկ ըստ երևույթին հասկացան, որ մի բան կատարվում է եւ դիմել են իրավապահներին կամ երևի սկզբում փորձել են իրենք այդ հարցերը լուծել, հետո դիմել իրավապահներին եւ պետքա երբ որ ժամանակագրություն նայում ենք, բավականին արագ արձագանքած բանի իրողությունների հետ գործ ունենք, մանավանդ այս տիպի հանցագործության դեպքում այլ այդ բաներ մեքենաներ վաճառել է, այդ վաճառված փողը տարել խառնել է իր օրինական, կիսաօրինական բիզնեսներին, այնտեղ փողի եզրը կորցրել է, փողերի լվացման եւ մեծ ուրեմն շորթման պատմության մեջ է ներգրավել էլի ամբողջ փողերը կեղտոտել է, կոպիտ ասած, այն կեղտոտ փողերը նաեւ մաքուր փողերի խառնելով եւ տրամաբանական է, որ այդ հարցով ոնց որ տրամաբանական չէր լինի, չէ՞ որ ասենք այդ հարցով քրեական գործ չլիներ։ Եթե պատմություն ճիշտ է, որտեղ դուք ասում եք ինքը հայտարարություն է տարածել, որ գործը շինծու է, կգնան ոնց որ բան, դատախազության քննության ժամանակ կասեն, էլի։ Նշում եք կիսաօրինական բիզնեսներ, որովհետև բանը այդ քննչական հաղորդագրությունից չի հասկացվում։ Կիսաօրինական են եղել 8 տարի ինչ է արել իրավապահ համակարգը Տիկին Ղազարյանը, այս առումով եթե քաղաքացին փորձում է հասկանալ, որ սրանք զուտ իրավական գործընթացներ են, միանգամից հիշում է թե խոստումներ էին տրվում վարչապետի կողմից նախընտրական շրջանում եւ եթե կիսաօրինականները դուք եք հասկացում եք, բա իշխանությունը ինչ էր հանում։ Ինչ եմ գործածում կիսաօրինական բառը, որովհետեւ դառնալու նկատի ունեմ ուրեմն հիմա ես չեմ հասկանում դուք ուզում եք ռադիկալ դառնանք, թե չէ բնականաբար ոչ, որովհետև բնականաբար ես իրավապահ ֆունկցիա եւ բան գործառույթ եւ պատասխանատվություն չունեմ, բայց ինչու եմ քաղաքական իմաստով օգտագործում կիսաօրինական բառը, որովհետև առնվազն Գագիկ Ծառուկյանին վերագրվող երկու բիզնեսների դեպքում տարբեր իրավապահ մարմիններից հաղորդագրություն կա, մեկը եթե չեմ սխալվում տեսչական մարմինը այդ խաղատան վերաբերյալ հաղորդագրություն ունի տարածած, որտեղ նկարագրում է էլի փողերի ծածկման, հա, փողեր թաքցնելու, հարկային պարտավորություններ թաքցնելու սխեմա, հետեւաբար այդ փողերի մի մասը օրինական են, մի մասը ապօրինի այդ բիզնեսից գոյացած, եւ երկրորդը դատախազությունը արդեն ամիսներ առաջ հայտարարություն ունի տարածած Արարատ ցեմենտի հետ կապված, որտեղից երևում է, որ ծակման աղբյուրն է ապօրինի այդ փողերի, այսինքն ինքը ապօրինի կերպով է ձեռք բերել այդ գործարանը հա ստերևույթին եւ այնտեղ էլ փողերի մի մասը օրինական են, մյուս մասը անօրինական են, եթե դրա քաղաքական բովանդակություն նկարագրենք, ինչ եմ խիստ վերապահումով ասում, որովհետեւ եթե որոշ դեպքերում արդեն հաստատված է, մեկ այլ դեպքում ընթացքի մեջ գործեր են եւ այն ինչ որ տեղի ունենում, եթե ոնց որ ընդունում ենք գիտություն քննչականի հաղորդագրություն, որ առնվազն Հայաստանում տեղի գոյություն ունեցել մի բիզնես, որի վերաբերյալ Իրանի քաղաքացիները, գործարար շրջանակները ահազանգել են, որ
մեզնից շորթում է կատարվում, ինչ պետք է աներ Հայաստանի իրավապահը։ Ես ուզում եմ հասկանալ ոնց ինչ ռեակցիա դարասը դելա ոչինչ, հա։ Քանի որ մենք ընտրյալ ժողովուրդ ենք, այն օրը Նարեկ Կարապետյանն է ասել, իրանք էլ տես բան են, իրանցի են, իրանք ընտրյալ չեն, մենք ենք ընտրյալ։ Եկեք իրանց նկատմամբ շորթումը մեր ընտրյալ գործարարը, որ իրանց ոչ ընտրյալ բանի գործարարի նկատմամբ շորթում է, ոնց որ մենք առաքելության զգացումով ենք ապրում, մենք բանի Աստծո կողմից նշանակված Գագիկ Ծառուկյանը, դե հիմա շորթել է, հա սենց պիտի վերաբերվեինք, մեր ընտրյալ ժողովրդի ընտրյալ զավակ Գագիկ Ծառուկյանը շորթել է իրանցի ոչ ընտրյալ ժողովրդի գործարարի գումարները, ոնց որ ենթադրում եմ Հայաստանի ընտրյալ կամ ոչ այնքան ընտրյալ իրավապահները պետք է բան անեին, արձագանքեին նրան, առավել ևս որ անդրազգային հանցագործության հետ գործունենք եւ առավել ևս սա ամենաշատը վնասում է Հայաստանի այլ գործարարների համբավին։ Շատերն օրինակ ասում են նայում են, ասենք Իրանում խոսում են այն մասին, որ հայերի հետ չարժի գործ բռնել։ Այս է պատմությունը։ Շատերն ասում են, դե հեսա 2 ամիս հետո ուրեմն մենք կտեսնենք չի երկարացվի կալամքի ժամկետը եւ սա այս գործը կդասվի մյուս բոլոր գործերի շարքին, այսպես պետք է շոու, իրադարձություն, տեսարան 2 ամիս հետո ամեն ինչ տեղը կընկնի, երեք նաև Ծառուկյանի աղջիկներն էին առաջին օրը դատարանի բակում շատ խիստ վրդոված էին այս իշխանության իրականացրած ուրեմն գործողություններից, քաղաքական էին այս ամենը եւ դատական համակարգից էին շատ արդարադատություն չկա մեր երկրում Տիկին Ղազարյան։ Հա, ես կուզենայի նրանց հիմնավորումներով։ Քանի որ շատերն են ասում, ես կուզեի ոնց է շատերի ինքնավստահություն ունենալ, որ իրանք գիտեն թե դատական համակարգը ինչ որոշումներ է կայացնում։ Ես ճիշտ ասած 8 տարի է ֆորմալ քաղաքականությամբ եմ զբաղվում խորհրդարանում եւ շատ մոտիկից հետևում եմ դատական գործընթացներին, դատավորների ընտրության գործընթացին, երբեմն ինքս եմ այդ ընտրության մասնակիցը եւ որոշողը եւ այնուամենայնիվ դեռևս չեմ կարողացել հասկանալ տրամաբանությունը, թե ինչպես են դատավորները որոշում կալանքի երկարաձգման եւ չերկարաձգման հարցերը, երբեմն ինձ համար շատ անտրամաբանական եւ անսպասելի որոշումներ են կայացնում, թե կալանավորել, թե չկալանավորելու կապակցությամբ։ Եվ ես ուղղակի նախանձից մեռնում եմ հենց հիմա, որ շատերը գիտեն թե դատարաններ ոնց են որոշում կայացնում, հետո ես իսկապես դեռ չեմ կարողացել բան անեմ, դատարանների տրամաբանությունը այսպես ասած բռնեմ, որտեվ ինչքան փորձում եմ տարբեր ոնց որ դատավորների դեպքում միշտ տարբեր անկանխատեսելի որոշումներ են կայացում։ Ես չգիտեմ ինչ արձագանքեմ դրան։ Ես շատ ուրախ եմ իրանց համար, որ իրենք գիտեն ինչ են որոշել դատավորները։ Ես հույս ունեմ, որ իրանք չեն բանանում էլի այդ որոշումների թիկունքում այդ շատերը չեն կանգնած, որովհետև ուրիշ բացատրություն չգիտեմ, թե ոնց կարան իմանան դատարանները ինչ են որոշելու։ Տեսեք, Տիկին Ղազարյան, դուք սկզբում նշեցիք ընտրակաշարքի հետ կապված, այո, գործերը կապ չունեն իրար հետ, այս երկու, բայց մենք տեսնում ենք, որ անմիջապես ընտրություններից հետո ինչպիսի արագությամբ իշխանությունը ձեռնամուխ եղավ այդ երկու օրենսդրական փոփոխություններին, մի դեպքում ընտրության իրավունքի հետ կապված, մյուսը ընտրակաշարքի։ Մի բան, որի մասին, եթե հիշում եք, մենք էլի առիթ ունեցել էինք ընտրություններից առաջ խոսելու, բայց եւ հունվարից սկսած էլ հետախուզական ծառայություններ ուրեմն բացահայտումներ անում, անդրադառնում, ուրեմն վերհանում խնդիրը, բայց չգիտես ինչու իշխանությունը որոշեց այդ ժամանակ չանել նման քայլեր, հենց ընտրություններից հետո շատ արագ արտահեռնիստով երկրորդ եւ ամբողջական ընթերցմամբ իրականություն դարձրին։ Այն շնորհակալ եմ, որ վերջապես իմ լիազորությունների շրջանակին առնչվող հարցեր տվեցիք։ Այս երկու օրենսդրական նախաձեռնությունների կապակցությամբ նախ կարող եմ ասեմ, թե ինչի ընտրություններից հետո ոչ թե ընտրություններից առաջ, եթե դուք հիշում եք, ընտրություններից առաջ միակ փոփոխությունը, որ ընտրությունների հետ քիչ թե շատ առնչակից էր, այն փոփոխություններ անվավերության կարգի վերաբերյալ եւ կուսակցությունների անվանումների հետ կապված վերաբերյալ։ Դա վրիպակ էր տեղի ունեցել, եթե հիշում եք, ասում են։ Այդ ուզում եմ պատմեմ, էլի, որ հասկանալի լինի ինչ են այն որոշումները կայացել ընտրությունից առաջ, այս որոշումները ընտրությունից հետո։ Ինչ են այդ որոշումները, մենք համարեցինք
տրամաբանական, որում քաղաքասարակություն եւ նաեւ մեր գործընկեր կազմակերպությունների միջազգային դե գիտեք ընտրություններից առաջ ռեկոմենդացիա կա նախորդող առնվազն 6 ամսում իսկ ավելի լավ է 1 տարվա ընթացքում փոփոխություններ ընտրական համակարգի հետ կապված չանել, օրինակ ցուցակների կազմման տրամաբանության հետ բնականաբար չանել այդ փոփոխությունները, այդ թվում եւ քրեական հանցագործությունների այդ խստացման նույնիսկ շրջան առաջին համեր գործընկերները, բայց մեկը բանում արեցինք ընտրություններից հետո արեցինք, ինչի ընտրություններից առաջ միայն այդ արեցինք, որտեղ դրանք արդեն գոյություն ունեցած կարգեր էին, որոնք դուրս էին մնացել, այսինքն բոլոր կուսակցությունները պետք է այդ կարգերով մտածած լինեն, պարզապես մի 2 ամիս առաջվա փոփոխության ժամանակ դրանք դուրս էին այսպես ասած թռել եւ խիստ տեխնիկական էր մնացածը, որոնք բովանդակային էին, շարունակում են չէ, ոնց որ խորհուրդ չի տրվում, որակյալ չի համարում են ընտրական գործընթացը, որից առաջ այդ ռադիկալ միջամտություններ են կատարում եւ ես կարծում եմ էականորեն կվնասեր ընտրությունների լեգիտիմությանը, այդ թվում եւ այն մնացած հարցերի հետ միասին, օրինակ եթե մենք բանանենք, հա ցուցակները ասենք այսուհետ ոնց որ մենք որոշեցինք, այս մարտիկ են, ով կա Հայաստանում, դռները փակում ենք, այսքանով ենք ընտրում եւ դա անեինք արդեն ասենք, չգիտեմ, բանից փետրվարի 7-ից հետո բարեբախտաբար Հայաստան դռները փակ չեն եւ այս գործընթացը նաեւ ցույց է տալիս թե ինչ խնդիրներ կան եւ սրանք միակ խնդիրները չեն, մենք քաղաքացիական հետ մյուս կուսակցությունների հետ միասին մեր գործընկերների բազմաթիվ հարցեր ենք դուրս բերել այս ընտրական գործընթացի արդյունքում, որ պետքա փոփոխենք այդ թվում որոշներ նաեւ մինչեւ թիմ ընտրությունները, որոնք նաեւ տարածելու են թիմերի վրա եւ տրամաբանական ընտրությունների չնկատի ունեմ աշնան այդ 3 շուրջ 4 տասնյակ թիմ ընտրություններ են սպասում, բուրըն քաղաքական աշնան սպասում, մի անհանգստացեք այդ առումով ընտրությունները հատկապես նրա համար են, որ այդ ընտրական գործընթացները բարելավ են այդ թվում եւ նրա համար է, որ բարելավ են, հետո ոնց որ անդրամաբանական կլիներ առանց process-ը հասկանալու, process-ի վրա ազդեցությունը հասկանալու, ասենք ինչ որ արմատական որոշումների գնալ։ Երկրորդ բանը, որ ես կուզեի ասել, այս բանի ընտրական իրավունքի սահմանափակման կամ սահմանագծման առումով սահմանադրականության հարցն է, որ բարձրացնում են քաղաքասարակության մի շարք ներկայացուցիչներ եւ քաղաքական դերակատարներ, եւ ես կարծում եմ որակյալ է այս որոշումը կայացնել այնպիսի ժամկետներում, որպեսզի եթե իսկապես կա սահմանադրականության հարց, սահմանադրական դատարան հասցնի մինչև հաջորդ ընտրությունները, ասի որ Ժողովուրդ ջան, ոնց որ սպասվող ընտրություններ, սա թերևս թիմերի վրա չի տարածվի, բայց եթե հանրակրվել դրա վրա կտարածվի, ասի Ժողովուրդ ջան, սա հակասահմանադրական է, գնացեք ուրիշ բան մտածեք, որովհետև իհարկե բան այդ ակնկալիքը քաղաքասարակության այնա, որ ես պետքա սահմանադրության մեկնաբանության վերաբերյալ իմ դատողությունները անեմ, իսկ դեռ մենք քաղաքական գործիչներ սպասում ենք այդ մեկնաբանությունը պետքա սահմանադրական դատարանը անի, եւ եթե կարիք լինի, բնականաբար կվերանայվի այդ օրենքը, ոչ թե ոնց որ այտենց հրա պատկերացնում եք այդ օրենքը ընդունվի, ցուցակները կազմվեն, այդպես գնանք ընտրության, մեկ էլ այդ ընտրությունից 2 ամիս հետո սահմանադրական դատարանը ասի այն օրենքը, որը ազդել է ընտրությունների արդյունքների վրա, հակասահմանադրական էր, դա տրամաբանական չէր մի եւ երրորդ բանը հրատապության առումով ես անկեղծ կլինեմ եւ կասեմ, որ քանի որ սահմանադրական դատարանում քննվում էր հարցը եւ եզրային էր նաեւ մեր 3/5 ունենալու հարցը, մենք որոշեցինք, որ ապահովության համար այդ քան դեռ ապահով կազմով ենք եւ քան դեռ խնդիրները արձանագրվել են հարուցինց պահանջը կա, մենք ոնց որ հասկանալի է, ինչ են ակնկալում իրարից այդ ընթացակարգերը արագացված թեկուզ ընթացակարգով արտահերթով անենք, որովհետեւ ոչ ոք չգիտի, չէ՞, սահմանադրական դատարանը ինչ որոշում է կայացնելու, չնայած ես ուզում եմ որ ձեր կոնսպիրատիվ շատերի մեջ այդ շատերը մեկնաբանություններ ունեն առայն, որ մենք բոլորս գիտեինք, թե ինչ որոշում է կայացնելու սահմանադրական դատարանը, ոնց որ քան դեռ ապահով տարածք կար, սահմանադրական դատարանի գործունեությունից երկար տարիներ դա ոչ այնքան կոնսպիրոլոգիա էր, այլ որքան ուրեմն մեծ, չասեմ, սպասումների դա մի համակարգ էր, որից մեծ սպասումներ չկան։ Ինչ որ մեկը սահմանադրական դատարանից լուրջ սպասում ուներ, կարծում եք դուք։ Նկատի ունեք ընտրությունների, թե մնացած գործընթացների վերաբերյալ։ Ընտրական, կոնկրետ ընտրականի հետ կապված վերաբերյալ։ Եկեք ընդունեք, որ այդ անվստահությունը եղել է նախկինում, այդ փոփոխությունը տեղի չունեցել հիմա, այսինքն վստահության անցում անվստահությունից դեպի վստահություն տեղի չի ունեցել նաև հիմա այս կազմով։ Ես իհարկե լուրջ
ակնկալիք չունեմ, թե մեզ դիտող հեռուստադիտողները ինչպես ես դիտել են Սահմանադրական դատարան բոլոր 6 օրերի 20 ժամ տևած նիստերը եւ կարդացել են 193 էջանոց որոշումը ինչպես ես, բայց ես այս առիթից օգտվում եմ, ես շատ սիրով կխոսեմ Սահմանադրական դատարանի որոշման մասին, որովհետեւ ես կարծում եմ Սահմանադրական դատարանը որևէ ուրիշ որոշում։ Ես համոզված եի, հա, որ եթե օրինական լինի որոշումը, որևէ ուրիշ որոշում կայացնել չի կարող։ Նախ եկեք մի բան արձանագրենք, ես վստահ եմ ոչ բոլորն են դա ֆիքսել, բոլոր քաղաքական կուսակցությունները, 7 քաղաքական կուսակցություններ, ովքեր դիմել էին Սահմանադրական դատարան, իրենց ակնկալիքը ընտրությունների ամբողջական չեղարկում եւ ամբողջական վերաքվեարկություն նշանակելն էր։ Ինչ անտրամաբանական է, մի քիչ տրամաբանական կարար լիներ այն բանի 100 ձայնի մի տեղից գտնենք ամեն մեկը մի ձայնից։ Որ հանրապետությունը չեղարկել ուրեմն հանուն հանրապետության պահանջները այլ երկու կուսակցություն տարբեր ուրիշ ոնց որ խնդիրներ էին նկարագրել, բայց բոլորի ակնկալիքն էր, որ ամբողջ ընտրությունները կչեղարկվի եւ հունիսի 7-ը կկրկնվի, ինչը անկրկնելի էր դարձել են բանի բերումը, որ նախ ոնց որ Սահմանադրական դատարանի ասած ինչ այդ որոշման մեջ որ կարդում ենք ինքը ասում է Ժողովուրդ ջան, ինչքան քվեաթերթիկ ինչ տեսքով որ մտել է քվեատուփ, այդ տեսքով քվեատուփից դուրս է եկել եւ մենք հաշվել ենք կա 16000 հանձնաժողովական եւ մի քանի տասնյակ նշում ընդամենը այն մասին, որ այդտեղ ինչ որ ընդհանցակարգային խնդիրներ են եղել։ Եթե մենք կարողանայինք բավարար ապացույցներ ունենայինք, որ օրինակ մի քանի 100 քվեատուփ խլվել է եւ տեղ ուրիշ քվեատուփ ա դրվել, տրամաբանական կլներ վերաքվեարկություն, բայց ամենայն հավանականությամբ 10 անգամ էլ վերաքվեարկենք, ժողովուրդը այս քաղաքական ուժն ասել է գնա աշխատի իշխանություն, այն մյուս քաղաքական ուժերին ասել է գնացեք աշխատեք ընդդիմություն։ Եվ մեծ հաշվով դա պատկերը։ Եվ ես ոնց որ շատ տրամաբանական եմ համարում ինչ որ ասում է Սահմանադրական դատարանը, մանավանդ օրինակ եթե մեր այդ ընդդիմադիր կուսակցություններից ոմանք որ բան էին էլի մեծ մասը որ հարցը բարձրացնում են ինչ են ասում են Տրամփը հայտարարել է որ Նիկոլ Փաշինյանին օգնել է աջակցում է հետեւաբար դա ազդել է Նիկոլ Փաշինյանի ձայների վրա հետեւաբար Սահմանադրական դատարան դու նոր ընտրություն արա այսինքն Սահմանադրական դատարան ինչ պետք է աներ պետք է ստիպեր Թրամփին թվիթ անել, որ ինքը այլևս չի աջակցում Նիկոլ Փաշինյանին, ոնց որ անվերականգնելի է, հասկանում եք, քաղաքական կոնտեքստի մեջ, այն ինչ որ իրանք ասում են կամ ասում են առողջապահական ապահովագրություն է եղել, այդ ռեֆորմը չեղարկեն, չգիտեմ, ասում է, մեր ոնց որ ձեր կուսակցության տեխնատուն վարչապետը, իսկ մեր ընդհանրապես Սամվել Կարապետյանն է, ոնց որ դա անհավասար մրցակցային պայման, ինչ պետք է անի Սահմանադրական դատարանը, որ այդ հավասար պայմանները վեր, եթե դա անհավասար, ոնց որ դա ընդունի որպես իսկապես լուրջ արգումենտ, էլի, ես շատ տրամաբանական եմ համարում Սահմանադրական դատարանի որոշումը եւ շատ ողջունում եմ ընդդիմադիր կուսակցությունների փաստաբաններին, շնորհավորում եմ այդքան աշխատած փողի կապակցությամբ, որովհետեւ ես ամբողջ ընթացքում նայում եմ ու չէի հասկանում։ Այս մարդիկ քան sense ջանասիրաբար ասենք ջուր ծեծում, հետո հասկացա որ աշխատավարձի համար։ Կին Ղազարյան, տեսեք, իրենք քանի որ խոսք գնաց նրանց փաստաբանների մասին, նույն Կարապետյանն էլ Սամվել բավականին ակտիվ է դատարանի բակում գիտեք անդադարձացույց է տալիս։ Իրենք ունեն գաղտնի պլան B, G, չգիտեմ, ունեն, եւ տեսակ իշխան դրա համար եք ասում, որ մի անհանգստացեք աշնանը թեժացումներ են դինելու, թեժաշուններ լինելու քաղաքական թեժաշուններ լինելու, որովհետեւ առնվազն 3 ցիկլով 40-ից ավելի տեղական ինքնակառավարման մարմիններում լինելու են ընտրություններ, ես հույս ունեմ, լրջորեն ակնկալում եմ, որ կուսակցությունները բարձրացրեք դիմերում, մասնակցեք ավականու նիստերին, եթե նույնիսկ ընդդիմադիր խմբակցություններ կլինեք եւ որպեսզի կարողանանք համապետականին այսպեսի ինձ համար այն արդյունքները, որ ես տեսնում եմ, ինձ համար շատ խնդրահարույց է որովհետեւ ոնց որ հետևի դուրը բաց թողած լինենք, իհարկե իշխանությունը հայկական ուժ է վերցրել, հայաստանյան ուժ է վերցրել, անկախ նրանից ոնց որ ինձ համար ուժերը ըստ էության հայաստանյան եւ ոչ հայաստանյան խմբերի են բաժանում, անկախ նրանից թե ինչ գնահատականներ ունեն մեր մասին քաղաքացիները, ես ինչ գնահատականներ ունեմ շատ ուրիշ ուժերի մասին, որոնց համարում եմ հայաստանյան, գոնե մենք Հայաստանից ծնված ուժեր ենք, այս մարդիկ բան են, դրսի ուժեր են, եւ այդ դրսի ուժերը ամենապոտենտ ուժերն են, հա, ամենամեծ պոտենցիալ ունեցող ուժերն են դարձել փաստորեն, որովհետեւ իրանք երկրորդ, երրորդ, չորրորդ տեղը, 5-րդ նույնիսկ կարծես տեղերն են զբաղեցնում, եւ եթե օրինակ քաղաքացիական պայմանագիր չլինում, ամենամեծ պոտենցիալի իշխանություն վերցնելը հիմա փաստացի ունի ուժեղ Հայաստան, ոչ թե Հայաստանյան մեկ ուրիշ ուժ։ Ընդ որում այդ շատ հետաքրքիր է էլի, որ դրանք բոլորը իրանց անունները Հայաստանով են Հայաստանով են ձևակերպում, կարծես դրանից իրենք դառնում են հայաստանյան։
Հետևենք, Հետևենք։ տեսնենք թե Ժաշուն սպասվում է, թե ոչ, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Առաջինի տաղավարում զրուցում է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Թագուհի Ղազարյանի հետ։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, հետևեք մեր թողարկումներին, կհանդիպենք։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Armflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Armflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Armflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Armflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Ջերուսման ամբողջ համակարգը մեկ կաթսայի գնով կաթսան ձեզանից, մնացածը մեզանից։ Ընտրեք Maverick կամ Navien գերխնայող կաթսաներից մեկը, իսկ ծխատարը, մարտկոցները, խողովակները, բոլոր դետալները, առաքումն ու տեղադրումը կստանաք իդեալ համակարգից։ Վճարեք միայն կաթսայի համար եւ ստացեք ամբողջ ջերուսման համակարգը նույն գնով։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ 29 տարի դեպի կատարելություն։ Դեռ չգիտեք, թե ինչպես կարող եք դիտել սիրված սերիալները առաջինը եւ դիտել այն որակով ու ամենուր։ Ինչպես բաժանորդագրվել Armflix հայկական էքսկլյուզիվ կինոպլատֆորմին։ Հետևեք մի քանի պարզ քայլերի եւ ստացեք հասանելիություն առաջինը դիտելու Armflix-ի բազմաժանր հայկական կինոարտադրանքը։ Քայլ առաջին. մուտք եք գործում armflix.com։ Քայլ երկրորդ. սեղմում եք բաժանորդագրվել կոճակը։ Քայլ երրորդ. ընտրում եք ձեզ համար ցանկալի բաժանորդագրման տարբերակը։ Քայլ չորրորդ. լրացնում եք քարտի տվյալները եւ գնում եք առաջ։ Իդեպ Armflix-ը կարող եք դիտել ամենուր եւ անսահմանափակ, ներբեռնելով նաեւ հավելվածը հեռախոսի եւ անմիջապես հեռուստացույցի վրա։ Դրանով իսկ կանեք ամենալավ նվերը ձեր ծնողների եւ տարեցների համար, որոնք չեն սիրում դիտել սիրված սերիալները համակարգչով, իսկ հեռուստացույցով սեղմելով մեկ կոճակ նրանց հասանելի է դառնում ողջ կոնտենտը։ Երիտասարդները Armflix-ի iOS եւ Android հավելվածների միջոցով կարող են դիտել դրանք ամենուր։ Իդեպ, մեկ գրանցված բաժանորդագրությամբ կարող եք դիտել բոլոր սարքերով։ Ահա եւ վերջ, դուք ստացաք հնարավորություն դիտելու հայկական ամենանոր, բազմաժանր եւ էքսկլյուզիվ ֆիլմերն ու հեռուստասերիալները մեկ հարթակում։ Դե ինչ, բարի դիտում։ Armflix եղիր կոնտենտի թրենդի մեջ։